Բարեթե սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլուսի ոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր ԲՀԿ մամուլի խոսնակ Տիգրան Օրիխանյանը, շնորհակալություն տանալ։ Չնայած կայքերում եւ սոցցանցերում բնականաբար քննարկվում է հարցը, թե ով դուրս եկավ կոալիցիայից եւ ով կմտնի ուրեմն հանգյակի կամ չորսյակի մեջ, բայց ես կարծում եմ, որ մեծ մասը ուրեմն մեր հասարակության ապրում է այլ դարտերով եւ այդ առթով ուզում եմ հիշեմ, որ տնտեսական խնդիրներով է ապրում եւ ուզում եմ հիշել, որ ծաղկաձորում տեղի ունեցավ Քարիակի համաժողովը, բացի ելույթներից, ինչ որ բանաձևեր, տնտեսական զարգացման ուղենիշներ շարադրված են, ձևակերպված են, թե ոչ։ Շատ լավ սկսեցիք հաղորդումը եւ ինձ համար շատ հաճելի հարցադրմամբ։ Իսկապես երկար ժամանակ է արդեն մտածում ու խոսում ենք հետևյալի մասին։ 20 քանի տարվա ընթացքում տարբեր քաղաքական ուժեր, անհատներ, տարբեր ընտրությունների առիթով նախընտրական ծրագրեր ներկայացնելիս կամ ընտրությունից ընտրություն ընկած ժամանակահատվածում անընդհատ խոսում են ժողովրդի կենսակերպի, կենսամակարդակի, տնտեսական վիճակի, սոցիալական վիճակի հետևաբար մասին, բայց ես չեմ հիշում, գիտակից կյանքումս չեմ հիշում որևէ մի ողջամիտ քաղաքական, հետևաբար նաև տնտեսական ծրագիր, որը կտա շատ կոնկրետ իրատեսական պատասխաններ մարդու առաջիկայում կամ հետագայում, կարճաժամկետ կամ երկարաժամկետ հեռանկարում կյանքի որակի փոփոխության վերաբերյալ։ Բոլորն ասում են, որ պետք է ոտքի հանել արդյունաբերությունը, տնտեսությունը ընդհանուր առմամբ, գյուղատնտեսությունը, չգիտեմ, առանձին ճյուղեր եւ այլն, ապահովել հավասար արդար նյութական բարիքների, միջոցների շրջանառություն, ազատվել մենաշնորներից, ինչպես հարցի պատասխանը չի տրվում։ Լավ, ոտքի հանել արդյունաբերությունը առանց ներդրումների, առանց մրցունակ, ժամանակակից արդյունավետ ապրանք, արտադրանք կամ ծառայություն մատուցելու, այսինքն ուղղակիորեն շուկայական արդի, արկա շուկայական հարաբերությունների շրջանակներում պահանջարկը բավարարելու կամ պահանջարկը բավարարող, բավարարելու ունակ ծառայություն ու ապրանք առաջացնելուց բացի ինչ կերպ կարելի արդյունաբերություն ոտք անել, ես չեմ հասկանում, ես տնտեսագետ չեմ, բայց դրամաբանությունը դա, այո, շատ պարզ, դրամաբանությունը ցույց է տալիս դա, այսպիսի ծրագրի ստեղծումը անհրաժեշտ, իսկ դրա համար պետք է մոբիլիզացնել ազնիվ գործառութային պարտականություններ իրականացնելու ունակ, նաև փորձառություն իհարկե եւ հմտություններ ունեցող անհատների, քաղաքական ուժերի տնտեսական հարթության մեջ։ Ֆորումի նպատակը սա է, որևէ այլ բան ողջամտությունը չի հուշում։ Փաստաթուղթ ստեղծվեց դրա հիման վրա, թե դեռ շուտ է դրա մասին։ Իհարկե շուտ է դրա մասին խոսել, եւ եթե դա լիներ կներեք այդքան հեշտ, կարծում եմ գոնե երբևէ այն ծնված ու ստեղծված կլիներ։ Առանձին առաջարկներ կան։ Առանձին առաջարկներով նաև հանդես են եկել մեր տնտեսական բլոկի падգամավորները, խմբակցության, նաև օրենսդրական նախաձեռնություններ են առաջարկվել շուրջ 20-ի հասնող այս երկու տարվա ընթացքում վերջին գումարման ազգային ժողովի գործունեության ընթացքում, բայց մեծ հաշվով լուրջ հայեցակարգ, որը շրջադարձային կերպով կփոխի Հայաստանում իրավիճակ, կբերի նյութական բարիք, կենսամակարդակը մարդկանց չի կարող բարելավել, ավելանալ, փոխվել առանց նոր մուտքերի, ֆինանսական մուտքերի, որոնք կարող են ապահովել ներսում ստեղծվելով եւ կարող են ներգրավել դրսից, սրան է անհրաժեշտ հասնել։ Ես մեծ հույս ունեմ, որ մենք ողջամիտ, առողջ և աշխատելու պատրաստ նաև այլ քաղաքական ուժերի հետ, միասին նրանց մասնագետների հետ միասին կստեղծենք նոր պլատֆորմ, նոր հարթակ, որը և կդառնա օրակարգ ձևավորող տնտեսության առաջիկա զարգացումների համար, հետևաբար նաև քաղաքական հավակնությունների առումով, որովհետև այո, շատ է խոսվում ինչն է վատ մեր երկրում, և իհարկե խոսելու շատ բազմաթիվ առիթներ կան, շատ է խոսվում ինչ ենք ասենք մենք օրինակ անելու, երբ որ կտիրապետենք որոշումների կայացման դաշտին, կվերացնենք սա, կփոխենք սա, չեզոքացնենք այս մեկը եւ այլն, բայց ինչ կարևի նոր
այսպես ասեմ, ինչ նոր գործողություններ կիրականացվեն, որպեսի երկրում ավելանա պրոդուկտ ընդհանուր առմամբ, տնտեսական բարիք միջոց, հետևաբար և ժողովրդի կենսակերպ, ինչքանով կփոխվի, այս հրաշուրջ պիտի մտածեն շատ շատերը և պետք է մոբիլիզացնել բոլոր հնարավորությունները։ Կարճ ասաց, ես ինքս որպես քաղաքացի ու նաև քաղաքականությամբ զբաղվող, նաև պետական գործիչ, ակնկալում եմ ինձ համար որպես հետագա կյանքիս, իմ ընտանիքիս, մերձավորներիս հետագա կյանքի պլանավորման համար անհրաժեշտ հարցի պատասխան, ակնկալում եմ ինչ է մեզ մոտ լինելու, և առաջնորդին տնտեսական հարթության մեջ, ուզում եմ նաև մասնակիցը դառնալ այդ հարցի պատասխանի ձևավորման գործընթացի ու մատուցել այն հասարակությանը։ Մի խոսքով, ֆորումի նպատակը առաջին քայլը դա էր, բայց առանց քաղաքական ձևաչափի գործողությունների, ընդ որում, առանց ինչ-որ չափով նաև ցավոտ որոշումների կայացման և գործողությունների իրականացման այն չի կարող լինել, որովհետև ինչպես հայտնի է, և մենք քիչ առաջ խոսում էինք, քաղաքական մենաշնորը ծնում է տնտեսական մենաշնոր, առհասարակ օգտվել կյանքի բարիքներից օրինավոր և ապօրինի ճանապարհներով գայթակղությունը, գիտեք, շատ ժամանակ թույլ չի տալիս նրանց, ովքեր պատասխանատու են լինել ավելի կամեցող, ավելի արդար, ավելի ազնիվ և կյանքի բարիքներ հրամցնել նաև նրանց, ովքեր կերակրատաշտին մոտ չեն, բայց արժանի են հանրության լայն զանգվածների մասին է խոսքը։ Ես գիտեմ, որ դուք հարգելի պատճառով տեղի ներկա չեք, բայց երևի տեղյակ եք իշխանության ներկայացուցիչներ, տնտեսագետներ, օրինակ Վահրամ Ավանիսյանը կամ Վաչե Գաբրելյանը, նրանք հրավիրվել էին այդ ֆորումի։ Վաչե Գաբրելյանը ներկա չէր գտնվել, ներկա չէր գտնվել նաև Վարդան Այվազյանը, որը ես որքան տեղյակ եմ, կարծում եմ չեմ սխալվում, պիտի ներկա գտնվեր, այսինքն կար պայմանություն, որ պիտի զեկուցով հանդես կար նաև, մի խոսքով երևի ձեր հարցը իմ նախորդ պատասխանի վերջի մասի հետ կապ ունի, առանց քաղաքական ձևաչափերի, գործողությունների և փոփոխությունների տնտեսական նորովի մոտեցումներ և նոր գործողություններ իրականացնել հավանաբար չի ստացվի։ Ես չեմ կարծում, որ իշխանության, քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները ընդունում են այն մեղադրանքները, որոնք որ հնչում են այս ամբողջ ընթացքում մեր կամ մյուս գործընկեր քաղաքական ուժերի կողմից տնտեսության վիճակի արդիվ, և վստահ եմ հետևաբար նաև չեն ընդունի այն ամենը, ինչ կառաջարկվի մեր և մյուս գործընկերների կողմից։ Տարական օրինակները նաև անցյալում դրա մասին են խոսում օրինագծերի տեսքով, ասենք։ Ես ինքս մի նախագիծ եմ ներկայացրել, այն իհարկե ունի առողջապահական ծագում, բայց ինչ-ինչ ընթացակարգերի առումով լսվում էր տնտեսական հանձնաժողովի տիրույթում, տնտեսական հարցերով հանձնաժողովն էր լսում, առանց բոլոր դրական եզրակացություններով հանդերձ, առանց որևէ պատճառաբանության, առանձին մասնագիտական նաև կառավարության դրական կառավարության առանձին մասնագիտական եզրակացություններով հանդերձ, ընդհանուր առմամբ ստանում են բացասական եզրակացություն, և հանձնաժողովի նիստում նստած քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները ուղղակիորեն տրամադրված են այն չեզոքացնելու, չանցկացնելու, չմտցնելու օրակարգ։ Ինչու՞, որովհետև առաջարկը գալիս է ոչ իշխանական ուժի ներկայացուցիչի կողմից, չնայած կրկնում առողջապահական հարցեր, պարզապես օպտիկական ապրանքների արտադրանքի, ոսպնյակների արտադրության և առևտրի կանոնակարգում էր, մի խոսքով մասնագիտականի մեջ չխորանանք, ես կարող եմ թվարկել նաև իմ գործընկերի այլ նախագծերի օրինակները, որտեղ որևէ ողջամտությանը չհետևելով պարզապես մերժվում է, այսինքն կոնստրուկտիվ և տրամաբանության շրջանակներում մոտեցում չկա, հետևաբար ակնկալել, որ կլինի դիալոգ, երկխոսություն ու ձեր հարցի բուն պատասխանը համատեղ ստեղծագործական աշխատանք տնտեսական հարթության մեջ, ես չեմ ապավինում դրա։ Ես ամենաթարմ տեղեկությունները ձեզ հայտնեմ, որ այսօր կառավարությունը մերժել է ձեր խմբակցության, չգիտեմ անձամբ ձեր թե չէ, մի առաջարկ, ըստ որի փոքր և միջին ձեռնարկությունները
մարզերում ավելի փոքր տուգանքներ պետք է մուծեն հարկային բան խախտումների համար, քան Երևանում, պարզ է դե մարզերը սահմանամերձ գոտին զարգացնելու հա նպատակով է արված, այսինքն կարծես թե նոր կառավարության մեջ առայժմ չի զգացվում ինչ որ ոչի փոփոխություն, համաձայն եք թե չէ? Դժվար է ասել երբ է ինչ ընթացակարգով եւ երբ է անցել ուսումնասիրությունը այդ նախագծի կոնկրետ, ես չկամ իհարկե օրինակների մեջ, բայց Մելքումյան Միքայելի եւ այլ գործընկերների ներկայացրած ասում բազմաթիվ նմանատիպ նախագծեր, որոնց գալի մասը վերաբերում էր հենց փոքր ու միջին ձեռնարկատիրությանը, որովհետեւ տարական տրիվիալ ճշմարտությունում հիմա ասելու առանց այդ շերտի, շերտը ոտի հաննելու հետո դրա կայացման չի կարող որևէ բան լինել, տնտեսության մեջ չենք կարող մենք ունենալ տնտեսական կայունություն, հետևաբար առաջնային ուշադրությունը պետք է ուղղել դեպի այդ կողմը։ Մի խոսքով բոլոր նախագծերը մերժվել են, բոլորն էլ այդպես են եղել, չնչին բացառություններով, երբ հաջողվել է շատ ճնչացող այսպես դեպքում ինչ որ մասամբ ասենք այդ շերտին այդ խավին հուզող խնդրի լուծման նուված նախագիծ անցկացնել մասամբ, հիմնականում 99.9%-ական տոկոսով դեպքերում դրանք մերժվել են։ Նոր կառավարության 3 առաջնահերթ քայլերը, որոնք պետք է լինեն, այդ կոնկրետ ոչ թե լայնացնել, մեծացնել, խորացնել եւ բարձրացնել, այլ առաջնահերթ քայլերը, օրինակ բանը կուտակայինը հեչանել։ Բոլոր ժամանակներում եւ բոլոր հարցերի վերաբերյալ պետական կառավարման մեջ ես անձամբ ունեմ մի տեսակետ։ Կներեք, եթե այն չի համընկնի ձեր կամ որևէ այլ գործընկերոջ տեսակետի հետ, բայց դա շատ մնայուն է եւ վստահ եմ երբեւե չի փոխվի։ Կադրային լուծումներ, հատկապես գործադիր իշխանության մեջ, ազնիվ գործառույթ իրականացնելու ունակ եւ հմտություններին տիրապետող փորձառու, այսինքն մարդկանց անհրաժեշտություն կա, չի կարող առանց դրա որևէ բան լինել, չի կարող առանց դրա որևէ հարց լուծվել, չի կարող արդյունավետություն ապահովել կառավարությունն իր գործունեությամբ, կադրային լուծում առաջին հերթին, չի կարող ազնիվ կառավարիչ դառնալ, արդյունավետ կառավարիչ դառնալ մի նախարար, որը պաշտոնավարության ընթացքում սեփական կենսագործնության միավորները վաստակել է, սեփական ձևակերպել է, սեփական առանձնատան հարկերը բարձրացնելով։ Ես չեմ ընդունում Հայաստանի Հանրապետությունում ձեռնարկատիրությամբ չզբաղվող պետական պաշտոնյայի հարստացման արդար ազնիվ հարստացման ճանապարհ։ Զբաղվելու համար օրենքը սահմանում է խաղի հստակ կանոններ, եթե օրինականության շրջանակներում, այո, եթե ոչ, բնականաբար ոչ, բայց ինչ վերաբերում է պետական պաշտոնյային, որը հարստացել է, չգիտեմ ոնց, միայն պետական գործունեության արդյունքում եւ իր նախարար կամ չգիտեմ որևէ այլ, հա, որոշումների կառավարման դաշտում որևէ դերակատարում ստանձնելու պարագայում ես չեմ հավատում վիճակի բարելավմանը, դա մեկ։ Երկրորդ, այո, դուք կոնկրետացրեցիք, իհարկե պետք է չեզոքացնել, վերացնել պարտադիր կենսաթոշակային կուտակային համակարգը, եթե ոչ ամբողջությամբ, ապա բնականաբար պարտադիրը եւ մասով մնացած մասերով էլ պետք է վերացնել, ազատել տուգանքառեկետային քաղաքականությունից Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչը արտաբերվում է արդեն այսպես պատկերավոր հնչող կարմիր գծանշերի տեսքով, որ դրա մասին խոսում ենք, մարդիկ դրա մեջ արդեն ինչ որ խորթանիշ են տեսնում չիպոլինոյական իրավիճակի, այսինքն թող ոնց ուզում են քշեն, որտեղ ուզում են կանգնեն, այսինքն տվեք մարդկանց հնարավորություն կանգնելու եւ քշելու այնպես եւ այնտեղ, ինչպես պետությունը կանոնակարգում է, հնարավորություն, բոլոր պահանջները քաղաքացու հանդեպ, բոլոր ակնկալիքները քաղաքացուց պիտի լինեն համարժեք այն հնարավորությունների, որը պետությունը նրան տալիս է, լավ չտալով մարդուն աշխատելու հնարավորություն, մեկ, արժանավայել, լավ, գոնե նվազագույնը հատուցվելու հնարավորություն, երկու, ակնկալում ենք մաքսիմալ տուժեր, տուգանքներ, տուրքեր, հարկեր եւ այլ։ Երկրորդ քայլը, երրորդը, կուտակայինը 1, գծերը 2, երրորդը ճկնաժամի հասած, ինչ ասեմ, բանկային գաղութացում, բանկային
բանկային ազատազրկում, այ ուզում եմ այս պահին հնարեմ ինչ որ եզրույթներ, որոնք արտահայտեն իրական վիճակը Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական Հայաստանի Հանրապետության քաղաքացու, ազատել մարդկանց տագնապային իրավիճակից անելանելիության զգացումից, որովհետև ես իմ շրջապատում ուսումնասիրությունների արդյունքում տարական հարցախույզերի, հա, ուղղակի կենցաղային մակարդակի զրույցների արդյունքում 10-ից 8 հոգու հետ հանդիպում են, որոնք որ ճգնաժամային իրավիճակում են, թաղված են բանկային տոկոսների, վարկերի տակ, ծանրաբեռնված այդ բեռով, չտեսնելով որևէ, նույնիսկ կարճաժամկետ հեռանկարում, որևէ հնարավորություն դրանից ձերբազատելու։ Ես պարզապես ավելացնեմ, որ քանի որ գյուղում եմ ապրում, այնտեղ մարդիկ շատ ավելի ծանր են տանում այդ ամբողջ երկրը։ Ես շատ լավ տիրապետում եմ այդ իրավիճակին և եկեք գաղտնիք չբացահայտենք, ես ունեմ պաշտոնապես լրացված եկամուտների հռչակը, դեկլարացիա, որտեղ որ 3 վարկային գիծ ունեմ նշած, անձամբ ինքս լինելով ազգային ժողովի պաշտոնավոր և որևէ այլ աշխատանքով չզբաղվող անձնավորություն։ Ես գտնում եմ բանկային օրենքներից ոչ տնտեսագետ, անհրաժեշտ է բանկային ամնիստիա։ Անհրաժեշտ է։ Բոլորին, ոչ բոլորին, իհարկե։ Իհարկե ոչ բոլորին։ Դրա համար մասնագետների կողմից իրավիճակի ուսումնասիրությունը անհրաժեշտ եւ սրտացավ վերաբերմունք համակարգի կողմից քաղաքացու նկատմամբ։ Դրանով իսկ տալով հնարավորություն, որպեսի մարդը շնչի, կարողանա շարունակել իր աշխատանքը, նրանք ովքեր ինչ որ ձեռնարկատիրություն են իրականացնում, ինչ որ կերպ ապահովում են իրենց գոնե աշխատանքով, եթե ոչ եկամուտով, այն պարագայում, երբ պետությունը դա չի կարողանում անել, չի կարողանում ապահովել մարդկանց համար, եւ հնարավորություն ստեղծել, որպեսի գոնե երկարաժամկետ հեռանկարում այդ նույն վարկերը մարվեն կամ փակվեն, հակառակ պարագայում մենք կորցնելու ենք ոչ միայն ունեցվածք, այլև քաղաքացի, որը որ զարգվելով այդ ունեցվածքից բարեկեցությունը փնտրելու է, ճիշտ այնպես, ինչպես մյուսները, Հայաստանի Հանրության վարչական սահմանից դուրս։ Երեք հարցացիկ, նոր կառավարությունը հակված է դա լսել այդ առաջարկները, որովհետև իմ տպավորությամբ գուցե սխալվում եմ, նոր վարչապետը այնպես չի շփվի, օրինակ ինչպես որ ձեր հետ շփվում էր նախին վարչապետը միավանք ուրեմն պատասխաններով, ի՞նչ ակնկալիքներ ունեք այդ առումով։ Դե դուք արդեն ասացիք, ես անշուշտ քաղաքականության մեջ եւ պետական կառավարման մեջ չարյած փոքրագույնը փնտրելը ճիշտ չէ, հարկավոր է ձգտել առավելագույնին, ողջամիտ առավելագույնին, բայց այնուամենայնիվ այո, ես ուզում եմ հույս հայտնել, որ նոր վարչապետը, նոր կառավարությունը նախ եւ առաջ կներկայացնի ծրագիր ռադիկալ կերպով տարբերվող նախորդ կառավարության խայտառակ ծրագրից, որ նոր վարչապետը կորթեգրի այլ գործելակերպ, այլ քաղաքականություն, այլ վարվեցողություն, իսկ ինչ վերաբերում է միավանք ձևակերպումներին, ցինիկ պատասխաններին եւ այսպես մետրոպոլիայից ժամանած սպիտակ ռասայի ներկայացուցիչի կերպարով հանրության կամ խորհրդարանի հետ վերաբերող կառավարության կամ կառավարության ներկայացուցիչներին, ապա հույսով եմ, որ այո, այդտեղ փոփոխությունները կլինեն բացարձակ ամբողջությամբ։ Դուք չեք ժխտի, որ կառավարությունում, նախորդ կառավարությունում կային բանիմաց պրոֆեսիոնալ մարդիկ։ Չեմ ժխտի, բայց այսպես մի պահ պետք է կորցնել եթերի ժամանակից, շեղել հայացքը մի կողմ, մտածել, փորձել հաշվել, գտնել, չեմ ժխտի, բայց եթե կան այդպիսի մարդիկ, նրանք չեն հաստատում սակայն կանոնը, նրանք բացառությունների տեսքով են հաստատում կանոնը, այսինքն ընդհանրության մեջ մեղմ ասած շատ չեն։ Ես բնականաբար չեմ պատրաստում տալ ձեր հարցը, որին դուք 20 անգամ պատասխանել եք կառավարական պորտֆելներ վերցնելու մասին, բայց այտեսեք, ենթադրենք դուք ձեր մեջ զգում եք պոտենցիալ ինչ որ մի ոլորտ ծաղկացնելու, լավացնելու, չգիտեմ, փրկելու նույնիսկ, հա, միթե ձեր կուսակցությունը ձեզ պետք է խոչընդոտի։ Խոսքն անձամբ ինձ է ուղված։ Դե դուք որևէ կուսակցական, ԲՀԿ-ի որևէ անդամ կամ դաշնակցության, որը նույնպես ասած, որ չի մտնում կամ չգիտեմ։
հակի։ Իմ մասով հարցը այնքան հռետորական է, որ նույնիսկ պատկերացնել հնարավոր չէ, որովհետև նախ եւ առաջ ես չունեմ ցանկություն լինելու մի միջավայրում, որտեղ կարող է չլինեմ հասկացված, աշխատելու մի տեղ, որտեղ կարող է կաշկանդված լինեմ իմ օրենքով, կարգով եւ բարոյականությամբ սահմանված կանոններից դուրս գալու իմաստով, կաշկանդված լինեմ այլոց բարոյականությամբ կամ այլոց խաղի կանոններով կամ ոչ պետական մտածողությամբ կամ ոչ նորմալ, ինչ ասեմ, այսպես, հա, նորմալ բառը շատ դեղին է, որովհետև ոչ ազնիվ աշխատելը ոչ հերոսություն է, ոչ էլ, չգիտեմ, ինչ որ մի արտարուցման, ես նորմայի մեջ եմ դա տեսնում, իսկ աննորմալությունները ամեն այդպես ձգտում եմ, որ ինձ համար չլինեն։ Ուրախ եմ, որ քաղաքական թիմը, կուսակցությունը, միջավայրը, որում ես աշխատում եմ, որում իմ և գործունեությունն է, և կենսագործունեությունն է, այսպես կարելի ասել, խոշոր իմաստով ընտրել է այս ճանապարհը։ Այս իրավիճակում ես չեմ տեսնում որևէ, տեսեք, նույնիսկ պատասխանս մի փոքր էմոցիոնալ հարթության մեջ է, չեմ տեսնում բարոյահոգեբանական վիճակ, չեմ տեսնում հարմար տրամադրվածություն և չեմ տեսնում ուղղակի պրագմատիկ իրատեսական հաշվարկ։ Այսինքն հնարավոր չի, ասած ես։ Այո, բազմաթիվ պատճառներով, որոնց մասին ըստ էության խոսեցի։ Տեսականորեն միգուցե հնարավոր է, բայց գործնականորեն ոչ։ Եվ վստահ եմ, նույնիսկ եթե ես ամբողջությամբ չավարտեմ պատասխանս, թե ինչու ոչ, շատերի համար եւ ձեզ եւ իհարկե հեռուստադիտողների համար հասկանալի է, թե ինչու ոչ։ Եվ ինչ պիտի տեղի ունենա, որպեսզի որևէ ոլորտի ղեկավարումը ստանձնած նորմալ մարդ կարողանա արդյունավետ աշխատել Հայաստանի Հանրապետությունում, իրագործելով պետական մտածողությունը, հանրային շահի շրջանակներում ապրելու կենսակերպի իր գաղափարախոսությունը։ Վերջին հարցը ժամանակը սպառում է ցավոք սրտի, կուտակայինի մասին դարձյալ, հա, ինձ մտնում են երիտասարդ մարդիկ, այսինքն 74 թվականից հետո ծնվածները, ասում են վերջը ինչ եղավ, դուք կարծես թե հնարավորություն ունեք հստակեցնել այդ հարցը հրավիրելով արտահերտ նիստ, երբ ա դալինելու, եթե արդեն որոշված։ Գիտեք, որ քարյակը քննարկում է այդ հարցը, եւ հարցը իսկապես օրակարգային է, առաջնային է, բոլորի համար աշխատանքային, այսպես ասեմ, խնդիր է, եւ վստահ եմ, որ առաջիկայում տեղի կունենա։ Չենք թողնելու, որ մնա, այսպես ասեմ, ինքնավարություն։ Չենք թողնելու, որպեսի նախաձեռնողները կարողանան հասնել, ասենք, հանրային գիտակցությունը հարթեցնելուն այս հարցի առնչությամբ, եւ ես չեմ կարծում, որ կարող է լինել երբևէ մի ելակետ, որից կյանքը կշարունակվի համակերպվելով այս իրողության հետ, այսինքն նկատում ունեմ պարտադիր կենսաթոշակային կուտակային համակարգի ներդրման հետ։ Նույնիսկ եթե վստահ եմ, որ նույնիսկ եթե կենսամակարդակը այս պահի դրությամբ հանկարծ ինչ-որ մի կախարդական փայտիկի հարվածով կտրուկ փոխվի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ունենա հնարավորություն առանց սեփական բյուջեի վրա բացարձակ ազդեցություն թողնելու այդ գումարները դնել մի կողմ, հանձնել, հասկանալի չի թե ում, միևնույն դեպքում դժգոհությունը, զայրույթը, բողոքը ոչ մի կերպ չի մեղմանա վստահության դեֆիցիտի պատճառով, պարզապես մերժողականության պատճառով, անբարո կերպով, շատ կոպիտ ու կոշտ ձևով, ոչ մի կերպ հանրային գերիշխող կարծիքի հետ հաշվի չնստելով, այն հրամցնելու, պարտադրելու այդ զորբայությամբ ու ցինիզմով այն ներդնել բառը ցիվիլը հնչում։ Զորով իրավիճակում, հա, այսպես իրավիճակ բերելով այդ խնդիրը չի ստացվելու համակերպվել, եւ այն բնականի օրակարգային է լինելու բոլոր քաղաքական ուժերի համար, ոմանց համար որպես պրոբլեմ, իրենց կողմից ստեղծված, ոմանց համար որպես պրոբլեմ, այլոնց կողմից ստեղծված, որը սակայն պետք է լուծել։ Շնորհակալություն հետաքրքրեցի համար։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ, Ազգային ժողովի պատգամավոր ԲՀԿ մամուլի խոսնակ Տիգրան Օրիխանյանը, մենք նորից կհանդիպենք վաղը, ցտեսություն։